Oğlum şu silahı hede vurdu. Nerede zerretemez? Arm çok yer notu. Yok canım arkadaşlar. Yasaçlar su içim talı te. İş bas. YouTube'un videoları anel. Sıkıldım karşıma mobizen. Ha mobizen. Zırakıyla aynı aktivasyonu ben George'a Nesima var aktivasyonu mobizen zırakıyla. Ol ki videon kıntasın. Ramar, Jogjan, ne kadar Ramar, düzmüt kabeli aspisi ter. Orduk sıkma kulen yev ne kadar etli av Jogjan. Çeyim yer karasın ve su içim dalı te işbez gıcel et videon YouTube. Sıkızma mutmak YouTube. Sıkmak Ayester, bak bakken Ayester. Ayester sıkma lütfede, düzmüt kabeli aspisi ter. Kısakmak zer alike ayster. Dransı da kubasfi aspisi der. Ortak duk be, duk zer anunu petka grek. Mekrope hima kasın ortak. Mutmek aş mati tof derim. Nelope hima çüş kıdım. Mutmek ayster. Ayster mutnelut seto. Mezut kubasfi aspisi der. Kısakmak aş anunu vera. Եվ կփոխեք ձեր անունը։ Հիմա ես չեմ կարող փոխել։ 13-որ պետք է սպասեմ, որ փոխեմ իմ անունը YouTube-ին։ Բայց ես մեկն էլ ալավ։ Այո, Ժողովուրդ ջան։ Ես Ժողովուրդ ջան շարունակում եմ։ Մի պահ հեռախոսս կախել էր։ Լավ։ Հիմա մտնում ենք անուն ամենաառաջինը, այստեղ կփոխեք ձեր անունը։ Սկզբում YouTube-յան անունը։ Հետո այստեղ եք վարքյան։ Այստեղ ձեր նկարը կդնեք սեղմեք վրեն։ Եվ այստեղ կբերեն ձեր նկարները ցանկացած, բայց ես ընտրել եմ այս նկարը։ Ինչ նկար դուք կուզեք, ձեր էջում քաշեք եւ դուք կկարողանաք։ Լավ, ջան, վիդեո կսելու համար պետքա մեզ սեղմել այս մեջտեղի պլյուսը, այստեղ։ Սեղմեցինք այստեղ, ընտրում եք վեր բերնել տեսանյութ։ Այստեղ տարբեր վիդեոներ կբերեն ձեզ մոտ, թե որը օրինակ դուք ուզում գցել, ես այստեղ եմ գցում բան, նաև սեղմը սրա վրա, օրինակ, տարս ենք հաջորդը, եւ սեղմում այստեղ առաջ, հիմա որ սեղմեմ իմ վիդեո երկրորդ անգամ կգնա։ Այդ մեզ պետք է սեղմեք առաջ, եվ ձեր վիդեոն կընկնի YouTube, կսպասեք մի մեկ վարկյան, հիմա ասեմ։ Կսպասեք այստեղ սլաքա գնալու, այսպես, այստեղ սլաքա գնալու, մինչև լսվի ձեր YouTube-յան կանալի վիդեոն արդեն կընկնի YouTube։ Եթե դուք ուզում եք անուն դնել, ապա մտնում եք YouTube Studio, այստեղ կբերեն ձեր վիդեոները, կսեղմեք ձեր վիդեոների վրա եւ կսեղմեք այս մատիտի վրա։ Սրանից հետո կսեղմեք ձեր վիդեոյի վերնագրի վրա, որ օրինակ գրեք վերնագիրը այս վերնագրի վրա եւ դուք արդեն կգրեք, ձեր ստեղնաշարը կբերի, որ դուք գրեք։ Լավ, Ժողովուրդ ջան, այսօրվա համար այսքանն էր։ Ես ուզումա թույն վիդեո եղավ։ Այսօրվա համար այսքանն էր։ Ձեր հետ ես Arm Joker Note-ը։ Այսօրվա համար այսքանն էր։ Հաջողություն, ցտեսություն։